Նախ Նիկոլին բերելու մասով ես գրեթե անձնական վիրավորանք եմ համարում այդ մեղադրանքը։ Անձամբ ինձ ուղղված անձնական մեղադրանք, որովհետև ես այն մարդկանցից եմ, այն 55 պատգամավորներից եմ, որ անցել են այդ թողուբոհով, այդ դժոխքի միջով։ Մենք տեսել ենք, թե ինչ էր կատարվում փողոցներում, մենք տեսել ենք, թե ինչպես էին մեզ պարտադրում Նիկոլ ընտրել, մենք տեսել ենք, թե ինչպես մայիսի 1-ի մեր ելույթները, 29 հանրապետական է ելույթ ունեցել, 29-ից յուրաքանչյուրս հորդորել ենք, խնդրել ենք, աղաչել ենք, բացատրել ենք եւ Արցախի խնդրի հետ կապված, եւ ներքաղաքական, եւ աշխարհաքաղաքական, եւ Նիկոլի դիմագիծը բացահայտելով, ասել ենք՝ ժողովուրդ ջան, իրանից վարչապետ դուրս չի գա, մի ընտրեք։ Այդ օրերին ես անթիվ անհամար հարցազրույցներ եմ տվել նույն Ազատություն ռադիոկայանին, նույն տարբեր միջազգային կառույցների եւ ասել եմ, որ Նիկոլից վարչապետ չի կարող լինել։ Ժողովուրդ, ուզում եք իրավիճակ փոխել, փոխեք, բայց ընտրեք այլ թեկնածու, այլ վարչապետ։ Նիկոլը երկիրը կտանի կործան։